Բարևձեզ։ Գալայի եթերում կարևորի մասին է տաղավարում այսօր մեր հյուրն է ազգային ժողովի պատգամավոր Աննա Մկրտչյանը, պատիվ ունեմ խմբակցությունից, բարևձեզ տիկին Մկրտչյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Տեղնեցավ ազգային ժողովի հերթական նիստը, բանական մտածող մարդու համար շատ դժվար է այլևս հետևել այդ նիստերին, այդ նիստերի բովանդակությանը։ Գուցե Փաշինյանի երկրպագունները այսպես դիտեն, հաճույք ստանան են ամեն ինչից, ինչ տեղ են ունում կամ ընդդիմության որոշ շրջանակների երկրպագունները, բայց այս ամեն ինչից անջատ ու անկախ մարդով մտածում է ինչպես փրկել երկիրը, այլևս շատ դժվար է նայել այն ամենը, ինչ տեղի է ունենում։ Ինչ անել, որ ազգային ժողովի բովանդակությունը երկրի համար այսօր հասական ծանր շրջանում փոփոխության ենթարկվի ու այլևս մենք դուրս գանք այն անընդհատ կրկնվող դիսկուրսից, ինչ տեղի ունենում արդեն մի քանի տարի շարունակ։ Ես ձեզ հետ ամբողջությամբ համաձայն եմ, որ այսօրվա ազգային ժողովը չի կարող Հայաստանի Հանրապետության կենսական շահի հետ կապված ունենալ որևէ օգտակար գործողություն կամ կատարել որևէ օգտակար գործողություն։ Եվ ոչ միայն արդեն անցած հերթական նիստերի օրակարգը, այլ նաև մի քանի նստաշրջան է արդեն, եթե չասեմ երկու խորհրդարան է, որովհետև թե այս գումարման և թե նախորդ գումարման ազգային ժողովները, 7-րդ և 8-րդ գումարման ազգային ժողովները, ինձ համար իշխանազավթված Հայաստանի ձևական առումով օրենսդրի մարմնի գործունեությունը քարշ տվող ինչ-որ կառույցներ են։ Ակնհայտ էր, թե ինչպես եղավ 21 թվականի ընտրությունը և ինչպես մասնավորապես Հանրապետականը մասնակցեց դրան, ձեր աչքի առաջ էր ինչպես 2018 թվականի Սևի Սպիտակի ատելության նախկինի ետովավորիմ ասածը պտի չանի դրանց գլուխը ջարդելու եմ լենտերի կենթանի մարդկանց դագաղներ դնելու պայմաններում, ինչպես Նիկոլը ձևավորեց իր ցանկալի խորհրդարանը, այս անգամ խորհրդարանը, այո, Նիկոլի տրամաբանության մեջ ամբողջությամբ իր ցանկալին չէ, բայց փաստ է, որ Նիկոլի մեծամասնությունը այո, այնտեղ անում է այն, ինչ ցանկանում է։ Գործունակ է արդյոք այնտեղ ընդդիմությունը այն չափ, որ չափ, որ ես կուզենայի, իհարկե ոչ, բայց խոսել նրա մասին, որ արդյոք կարող է լինել գործունակ, ես վստահ եմ, որ չի կարող, մի պարզ պատճառով, որովհետև իշխանազավթված պետությունում չեն մտածում, թե իշխանազավթումից հետո ինչպես ձևական առումով ապահովեն գործունեությունը պետական իշխանության, սկզբից մտածում են իշխանազավթումից ազատվելու մասին, որովհետև երբ որ դու որպես ազգային ժողովի պատգամավոր փորձում ես որևէ տրամաբանության մեջ, ես հիմա առանձին օրինակներով էլ, եթե թույլ կտաք, կներկայացնեմ, որևէ տրամաբանության մեջ օգտակար և քո լիազորություններով պայմանավորված գործունեություն իրականացնել, դու միանգամից բախվում ես ԿՊ-յությանը և Նիկոլականությանը, մասնավորապես, եթե մենք կխոսենք որպես ամենաերևացող գործառույթներից մեկի օրենսդրական աշխատանքի, այսինքն նախագծերի փոփոխության, նախագծերի առաջադրման օրենքների լրացումների և փոփոխությունների, ակնհայտ է, որ այս մարդիկ շատ բաց և շատ պարզ, նույնիսկ երեք հայտարարեցին, որ ինչ ա եղել, որ օրենք ենք խախտել, մենք ենք ուզում, մենք ենք օրենքը գրում մեր համար, այս օրենքը եթե մենք չենք գրում, մենք չենք էլ պահի, այս երկրի արդարացան, Նիկոլի արդարացան նախարարն ու այժմյան ԲԴԽ-ը, չգիտեմ, այնտեղ ասողը, հա, չէր ասում, որ ինքը խիստ ափսոսում է, որ այս երկրում կա օրենք, թե չէ ինքը 20 րոպեում բոլորի հարցերը կլուծի, այսինքն նման բարձրաստիճան պաշտոնյայի առկայության պայմաններում մտածում եք երկրում օրենսդրական աշխատանք կլինի, կամ ավելին հեռու եմ գնալու, ես բազմաթիվ առաջարկներ եմ ստանում դրանց կողմից և ին որպես ազգային ժողովի կարգավիճակով պայմանավորված այցելելու տարբեր երկրներ։ Ես դրանք համարում եմ բացառապես տուրիստական այցեր, որտեղ այնտեղ որտեղ մեծամասնությունը ԿՊ-ն է և իրենք որպես իշխանություն տանելու են արտաքին քաղաքական գիծը, և ինչքան էլ որ դու ներկայացնես քո երկիրը, քեզ դիմացից հնչում է հետևյալ արտահայտությունը քո երկրի պետական իշխանության պատասխանատուն, այսինքն ռազմավարական բոլոր ուղությունների պատասխանատուն և որոշում կայացնողը այս մարդիկ են ներկայացնում, և իրենք եթե խոսում են, չեն խոսում Արցախի մասին, և խոսում են միայն վերացարկված կյանքի իրավունքի մասին, չեն խոսում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության խախտումների մասին, չեն խոսում ձեր զինծառայողների նկատմամբ իրականացվող վայրագությունների մասին, չեն խոսում, որ հարյուրներ են մահացել ադրբեջանական գերության մեջ,
Դուք եկել որպես ընդդիմություն, ի՞նչ եք խոսում, դա պարզ է, որ պետք է խոսակ, բայց դուք հիմա որ ինձ հետ ինչ-որ մեկը բան պայմանավորվի, ես որոշում կայացնող կամ իրագործող եմ, ակնհայտորեն ոչ, հետևաբար սրանց հետ համագործակցության որևէ տրամաբանություն կամ իմիտացիա, ավարտում եմ ներողություն, իմիտացիա ստեղծել հույս ունենալով, որ կկրես ազգային ժողովի պատգամավորի սենց խրոխտ կեցվածքը, ես դրան դեմ եմ, այո, ես ինքս ընդունում եմ, որ այս մանդատները պիտի պահվի մի տրամաբանության մեջ, գեներացնելու հասարակություն, են չափ եւ են ձևով, որ Նիկոլ ուղղակի մեր հասարակական դիսկուրսում չլինի։ Մի քանի միանգամից հարցեր ծնվեցին։ Նախ այդ մանդատները պահելու հարցը։ Դուք էլ արձանագրեցիք, որ ընդդիմությունը գործունակ չէ։ Հետևաբար ես արձանագրեցի նաեւ ներողություն, որ քորթարանը գործունակ չէ։ Սա նաեւ ազնիվ չէ, պահել այդ մանդատները։ Ազնիվ չէ մի քանի տեսակետից, որքան մեզ անհրաժեշտ է այսօր ուժեղ իշխանություն, նույնքան պետք է ուժեղ ընդդիմություն։ Ինչ են կանում են ազգային ժողովի այն ընդդիմությանը, որի աշխատանքը տեսանելի չէ, ական չէ, ու որևէ ազդեցություն չի կարող ունենալ որևէ բանի վրա։ Նախ ուժեղ ընդդիմություն եւ ընդհանրապես ընդդիմություն ունենալու համար քաղաքական համակարգ է պետք ունենալ, իսկ Նիկոլ այդ քաղաքական համակարգը քանդել է։ Դուք ասիք պետք է ունենալ ուժեղ իշխանություն։ Սկզբից պետք է ունենալ իշխանություն։ Մեր երկրում իշխանը զավթում է։ Այո, ազգային ժողովը գործունակ չէ, այնպես ինչպես գործունակ չէ Հայաստանի գործադիրը, այնպես ինչպես զավթված է Հայաստանի դատականը, որովհետև Նիկոլը բոլորի համար ունի մեկ բնորոշում։ Այդ որ մի վնգստացողն է, որ պատերի տակ թաքնվել է ու իմ ասածը պիտի չանի։ Այսինքն իր ասածը չանող յուրաքանչյուրը բախվում է այս երկրում բռնաճնշումների։ Հետևաբար խոսել մնացած ձեր բոլոր հարցերը ենթադրում են այո, իրապես կանոնակարգված պետություն, իրականում գործարկված պետություն։ Հիմա եթե մեր պետությունը գործարկումից դուրս է մնացել, գիտեք, ես միշտ, երբ որ ես գործարկում բառը օգտագործում, ինձ մոտ հենց մի հատ ուղղակի պատկեր է առաջանում, ուզում ձեզ էլ նկարագրել այդ պատկերը։ Նիկոլ Փաշինյանը իմանալով, որ 2018 թվականին Հայաստանում բերում է պիրատական ծրագիր կառավարման համակարգի, որը լի է պրոբլեմներով, խութերով ու չի աշխատելու։ Ինքը դիտմամբ այդ պիրատական ծրագիրը ներմուծել է Հայաստանի բոլոր գերատեսչություններ, այդպիսով քայքայելով ուղղակի պետական ապարատը։ Հիմա մենք մաքրումից չխոսելով, խոսենք, որ օրենսդիրում որևէ մեկը որևէ բան պիտի անի, ես խորապես համոզված եմ, այս օրենսդիրում անել որևէ բան հնարավոր չի։ Ինչ վերաբերում է մանդատների պահելու եւ անկեղծության հետ կապված, պատիվ ունեմ Դաշինքը եւ մասնավորապես հանրապետական կուսակցությունը։ Առաջին իսկ օրվանից փառկաստու տեսանյութերով կարող եմ դա ապացուցել շատ երկար։ Ասել են, որ նախ այս խորհրդարանը, այն խորհրդարանը չէ, որ պիտի այս պայմաններում ձևավորվի, որտեղ 2021-ի ընտրությունները մի մարդու պարագայում, ով որ պատերազմ կապիտուլյացիա է բերել, ավելին, հենց էդ էլ մի կողմ թողնենք, ինքը 2018 թվականին ինչ էր ասում, ասում էր այդ հրապարակը, որը պիտի իր որոշումների կայացման հիմնական տեղը լիներ, հիմա այդ հրապարակում մենակ մի գալկեք ու տարբեր գույնի բերետավորներն են Նիկոլին պահող, հա, ասում էր, որ ինքը իրավաբաններին, խոշորագույն իրավաբանների հետ ազրուցել եւ ասել է, որ Սերժ Սարգսյանը հրաժարականից հետո, այսինքն Հայաստանի վարչապետի հրաժարականից հետո, վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարության ինստիտուտ լինել չի կարող։ Ինքն էր ասում, այս տեսանյուսն էլ կարող եմ տրամադրել։ Երբ որ եկավ իր հրաժարական տալու ժամանակը, պարզվեց ինքը կարա ժպել մնա, պարզվեց ինքը կարա ընտրություն կազմակերպի, պարզվեց ինքը կարա կենտրոնական ընտրական հանձնաժողովում նշանակի կուսակցականին, ու պարզվեց, որ պիտի չագուճով մանգա Մկրտչյանը ամեն ինչ էլ կարող է անել, եթե հրապարակը չի ստիպում չանել հակառակը։ Այսինքն քանի դատարկ են հրապարակները, քանի ընդդիմությունը լռում է, դուք խոսեցիք ընդդիմադիր գործընկերների մասին, տարբեր գործողումների են, ես նայեցի Արմեն Ռուստամյանը Փարիզում է, եթե չեմ սխալվում, Լիլիթ Գալստյանը գործողվում է Լինքոլն, եթե չեմ սխալվում, այսինքն ես մի փոքր միայն շտկում անեմ, ես ընդդիմադիր գործընկերներից մասին չէի խոսում, օրինակներ բերեցի մեր լիազորությունների իրականացման, այսինքն օրենսդիրից բերեցի, խորհրդարանական դիվանագիտությունից բերեցի որպես հիմնական ուղղություններ։ Ես շարունակում եմ համարել, որ Նիկոլականների, ԿՊ-յականների հետ, մարդկանց հետ, ովքեր ամեն պահին ապացուցում են, որ իրենց համար Հայաստանը ընդհանրեն այս պահին պաշտոն փող եւ իշխանություն վայելելու տարածք է, իրենց հետ որևէ տեղ գնալ չի կարելի շատ պարզ պատճառով, որտեղ գործուղման խորհրդարանական դիվանագիտության եւ այդ գործուղման միջոցով իրականացվող քայլերի նպատակը ո՞րն է։ Ունենալ բարենպաստ կապեր, ունենալ բարենպաստ միջավայր քո երկրի հիմնական, այսինքն արտաքին գործերի գերատեսչությանը օժանդակելու համար։ Այս երկրի արտաքին գործերի գերատեսչությունը օմեգայի
ձեռքնա, այս երկրի խորհրդարանական դիվանագիտությունը ԿՊ-ի ձեռքնա։ Հետևաբար ձևացնել, որ ես ունեմ շատ մեծ հանրօգուտ գործունեություն, երբ որ ես քրեական դատավարության օրենսդրությունում կառաջարկեմ որևէ խմբագրությամբ նոր հոդվածի շարադրումը, որը կլինի մակրամաքուր գրված եւ ես փառք Աստծո ունեմ այնպիսի դասախոսներ, ովքեր մեր երկրի իրավական համակարգն են հիմնել։ Ես վստահաբար, եթե իրենց խնդրանքով դիմեմ, նույնիսկ իմ գիտելիքների վրա չհենվելով, իրենք ինձ հաստատ կտան աշխարհի լավագույն փորձը, նախադեպային փորձը, իրավական նորմերով ամրագրված փորձը, որպեսզի ես ասպես գեղեցիկ նախադասություններով եւ պետաիրավական հանձնաժողովում եւ լիագումար նիստերում խոսեմ ու շատ երկար ինչ-որ բաներ ասեմ։ Այն ժամանակ, երբ որ ես գիտեմ, որ այդ քրեական դատավարության օրենսդրությունը կիրառման ենթակա չէ, որովհետեւ Զանգելյան Նիկոլը ու ասի, այդ որ մի դատավորնա, որ իմ ասածը պիտի չանի, ու կալանքը չխփած դատավորը հաջորդ վարկյանին պիտի հայտնվի կալանավայրը։ Կրկին վերադառնանք այնտեղ, որ այնուամենայնիվ հրապարակը լիքը չէ, ու որևէ մեկը չի ստիպում անել հակառակը Փաշինյանին։ Դա փաստ է։ Դա փաստ է մեկ այլ պայմանների առկայության դեպքում։ Խոսքը հիմա ամենևին նրա մասին չէ, որ ես փորձում եմ արդարացնել, եթե արդարացնելու կամ արդարանալու միտում ունենայի միայն, թե ինչի ամեն ինչ այսքան վատ, երևի խոսքը այսպես անկեղծությամբ չէի սկսի։ Շարունակելով այս անկեղծությունը, ակնհայտ է, որ բռնապետական երկրներում, այո, դիմադրությունը եւ հասարակական ընկալումները եւ հասարակական տրամադրությունները հանրայնացնելը եւ տեղ հասցնելը շատ ավելի բարդ է։ Այդ բարդության վրա է հիմնված եւ այդ բարդությամբ պայմանավորված նաեւ այն ամեն ինչ, ինչ որ այսօր կատարվում է Հայաստանում։ Երկու օր առաջ էր ԱՄՆ պետ դեպարտամենտի նույն զեկույցում խոսվում է, որ Հայաստանում մասսայական խոսքի ազատության սահմանափակումներ կան։ Խոսվում է նրա մասին, որ տվյալներ կան անձնական անհատական կյանքին եւ անձնական կյանքի եւ անհատական տվյալների ապօրինի հավաքագրման։ Իսկ ով կարա այդ տվյալները հավաքագրի, պարզի չէ՞, պարզա չէ՞, որ պետական ապարատը ակնհայտ է, որ ես դեթ հնարավորությունն անգամ չունեմ տեխնիկապես։ Խոսվում է նրա մասին, որ բազմաթիվ հանցագործություններ են կատարվել հասարակական գործիչների, հասարակական գծիք քաղաքական գործիչների գործունեությամբ պայմանավորված բռնության կոչեր, բռնություններ եւ այլն։ Նույնիսկ, այսինքն, ça մեր ընկալումից է դուրս եկել, ça նույնիսկ դրսում արդեն տեսանելի է։ Ու արդյոք սա պիտի հիմք հանդիսանա նրա, որ պիտի ոչինչ չանել, ոչ, բայց սա պիտի լինի հստակ չափորոշիչ եւ պայման, պայքարի պատրաստ մարդկանց համար, հասկանալու, որ դու պայքարում ես ոչ թե քաղաքական համակարգի շրջանակներում, որտեղ, այո, ձեր ասած, ընդդիմություն եւ իշխանություն չափվում են ուժեղությամբ, իսկ այդ ուժը չափվում է ոչ թե ոստիկանական ինչ-որ գվարդիաներ ունենալով, այլ քաղաքական մտքի, քաղաքական խոսքի, մասնագիտական արժանապատվության եւ մարդկային արժանապատվության տիրույթում։ Ակնհայտ է, որ հիմա պայքարը այդտեղ չի։ Պայքարը հիմա, այո, Նիկոլին հաղթելու մեջ է, իսկ Նիկոլին հաղթելու համար պետք է հասկանալ, որ իր կողմից ենթարկվող եւ իրականացվող բռնաճնշումները ավելանալու են եւ կենտրոնանալու են այն մարդկանց նկատմամբ, ովքեր որ կարող են իր իշխանության համար սպառնալիք լինել։ Հակողին գիտեք որտեղ է։ Այնտեղ, երբ գնահատում ենք, թե ով է խոսում, ու այդ գործիքը շատ լավ կիրառում են իշխանությունները, փակուղին այնտեղ է, որ երբ խոսում են նախկին իշխանության ներկայացուցիչները, միլիոն ասելիք կա այն մասին, թե խոսքի ազատությունը ոնց էր ճնշվում, բռնապետությունը ոնց էր լինում, թալանը ինչպիսին էր լինում։ Մենք տեսանք նաև երեկվա խորհրդարանական նիստը, իրենք պատրաստ են հավերժ կրկնել ոսկեզօծ զուգարանակոնքերի պատմությունը, հավերժ խոսել թալանի մասին եւ որոշ տեղակներում նաեւ շատ արդարացիոր են, որովհետեւ իսկապես բազմաթիվ խնդիրներ են եղել այնտեղ նախորդ տարիներին կենտրոնացած։ Հետևաբար չեք կարծում, որ դեմքերի ու դերերի փոփոխություն է պետք, որովհետեւ այս խոսույթը կշարունակվի հավերժ, որովհետեւ միշտ գործող իշխանությունը ասելիք կունենա այս ընդդիմության կարկառուն ներկայացուցիչների ցանկացած քննադատության վերաբերյալ, եւ այսպիսով բովանդակային խոսքը ոչնչանում է պարզապես, ոչ մի բովանդակային խոսակցություն չի շարունակվում երկար, երբ գործող իշխանությունները կսկսեն խոսել նախկինների ու թալանի մասին։ Ոչ, սա հավերժ չի կարող տևել, մի շատ պարզ պատճառով, որովհետև հիմա էլ արդեն հավերժ չէ, եւ այն սուտը, որ Նիկոլի իշխանիկները հորինում են ազգային ժողովում, ակնհայտ է, որ հասարակության մեջ չունի այլևս արձագանք, մի պարզ պատճառով, որովհետև որ խոսում են նախկինի թալանի մասին, դեռ չեմ խոսում դա հիմնավորված է թե չէ, դա լրիվ առանձին հարց է։ Տեսնում են այդ Նիկոլի բնութագրած նախկին թալանչիների Նիկոլի կողքը։ Ես ոչ անուններից եմ խորշում եւ ոչ էլ որևէ դրվագներ առանձին քննարկելու, եթե ցանկություն կլինի, ես
ես հատ-հատ կարող եմ դրանց մասին խոսել։ Երեկվա ազգային ժողովի մասին խոսեցիք, ես ավելի կբացեմ։ Այս ի՞նչ նկատի ունեն իրենք Հովիկ Աբրահամյանի ապարանքների մասին են խոսել։ Այո, բայց Հովիկ Աբրահամյանը ո՞ր է հիմա, ասենք։ Հովիկ Աբրահամյանի նկարները ես որպես քաղաքացի տեսել եմ ԿՊ-յական տարբեր տեսակի իշխանիկների քարոզարշավներին։ Տարբեր տեղեկություններ կան այն մասին, որ ԿՊ-ի համար ձայն է հավաքում ինքը եւ իր ընտանիքի անդամները։ Հիմա հարցը ինձ է ուղված Հովիկ Աբրահամյանի։ Մտածում եք, որ իրականում ես եմ դրա հասցեատերը։ Նիկոլ Փաշինյանը քրեա օլիգարխներին ասում էր, որ տարիներով իրենց էլ անուններով կարող եմ քննարկել։ Տարիներով մարդ են սպանել, պադվալներում պահել, մոնոպոլիաներ են ունեցել, հավաքական առումով, ինչեր էր ասում, եթե թվարկեմ, պադվալներում մարդիկ են սպանել, պահել, մոնոպոլիաներ ունեն, այս մեկը հլը փորձվի քիթը խոթի շաքարի բիզնեսի մեջ, չգիտեմ, բանանի բիզնեսի մեջ, վերջում ինչ պարզվեց, Նիկոլը 5 օր էր դարձել էր վարչապետ, իրեն հարց տվեցին, բա այս նախկին քրեա օլիգարխի կողքը ի՞նչ գործ ունես կանգնած, հիշու՞մ եք ինչ պատասխանեց, ասաց ինքը խոշոր սեփականատեր է, յա, իսկական ինձ, բա մեզ շուտ ասեր, բա հրապարակից, երբ որ գոռում էիր մինչև ապրիլի 23-ը Սերժ Սարգսյանի հրաժարականը, բա այնտեղ հավաքված քաղաքացիներին ասեր, որ եթե ես լինեմ վարչապետ, եթե իմ Էրատոյի հիմնադրամներին մուծողները լինեն, այդ քրեա օլիգարխները, իրանց վրայի իբր թե առկա կամ բացակա դիակները, միանգամից կվերանան, այս մարդիկ կդառնա խոշոր սեփականատեր, այն Շանգրիլայա, չէ՞, կարծեմ այդ ամենամեծ ինչ-որ կազինոյի կազինոն Հայաստանում, միանգամից կդառնա օրինական կառույց եւ կաշխատի, ավելին պետությունը, որը տուգանել է Շանգրիլային խախտումների համար, հետ կվերադարձնի այդ գումարները Շանգրիլային։ Հիմա ես ուզում եմ հասկանալ վերջի վերջո այդ խոշոր սեփականատերերը այս երկրի 20-ամյա հանցագործներն են, թե իրականում բարերարները, ովքեր Նիկոլին օգնեցին գալ իշխանության։ Եթե որևէ բան բաց թողեցի ձեր հարցից, պատրաստ եմ նորից պատասխանել։ Համենայն դեպս այդ մարդկանց անունները իրենք պատրաստ են միշտ տալ։ Շատ լավ, ես ուրախ եմ, որ իրենք պատրաստ են այդ մարդկանց քննարկման առարկա դարձնել։ Ես էլ չեմ խորշում այդ մարդկանց քննարկելուց։ Իրենք բոլորը հիմա Նիկոլի կողքն են։ Իրենք, ես վստահ եմ, ինձ շատ լավ ավելի տեղեկություններ ունեք դուք, թե ինչպիսի չափաբաժին են ունեցել Նիկոլի իշխանազավթման մեջ, ինչպես Նիկոլը հայտնվեց վարչապետի թեկնածուի պաշտոնում, ինչպես հետո վարչապետի աթոռը զբաղեցրեց, ինչ քվյարկություններով, ինչ պայմանավորվածություններով։ Հիմա եթե Նիկոլը այդ քրեա օլիգարխներով շրջապատված, նախկին թալանչիներով շրջապատված, կազմակերպում է նոր թալաններ, նոր արտոնություններ ա տալիս այդ բոլոր քրեա օլիգարխներին։ Հիմա դուք մտածում եք, ես պիտի դրա մասին չխոսեմ։ Դենք ասում են մասշտաբները նույնը չէ, մենք ընդհանրապես եթե այս ընթացքում շատ խոսվեց են ունեցվածքի մասին, որը ձեռք են բերում քաղաքացիական պայմանագրի պատգամավորները, նախարարները եւ այլն, ասում են մենք ի տարբերություն օրինակ Հովիկ Աբրահամյանի վերեցին 3 օրինակ մենք հիպոթեքով ենք առնում, 20 տարի դրա համար վճարելու են։ Ես ձեզ խնդրում եմ, եկեք ես էլ որպես պատգամավոր դիմեմ, տեսնեմ ինձ 400 000 դոլարանոց տունը, կտա ինչ որ մի գործարար 100 000-ով եւ ավելին, խնդրում եմ երկուսով այստեղից դուրս գնանք, դիմենք Հայաստանի որևէ բանկ, տեսնենք 1 միլիոն դոլար ինձ գումար կտա։ Մի միլիոն դոլար, հասկանում եք, այսինքն ինչքան պիտի ես դրա դիմաց պարտավորա իրավական այլ ստանձնած ինչ որ գույք ունենամ, երաշխիքներ ու երաշխավորներ։ Դու իսկ ինչ վերաբերվում ա նրա մասին, որ իրենք հիպոթեքով են ձեռք բերում։ Ուրեմն աշխարհում իրենք այդպես խելացի չեն եւ հեծանիվ չեն հորինում, հա։ Փողերի լվացում, ապօրինի ճանապարհով ձեռք բերված գումարները, պաշտոնյաները օրինականացնում են կոնկրետ բանկերում վարկեր ձևակերպելով։ Ո՞վ է մուծում այդ վարկը, ո՞նց է մուծվում այդ վարկը, իրենք դրանից տեղյակ չեն։ Իսկ մի բանկ, մի կողմից, որ տեսնում ես, ո՞վ է բանկը, գրզոն է, այն մաքրամաքուր խոշոր սեփականատերերից մեկը այս երկրի, և մյուս կողմից էլ այս երկրի պետական իշխանությունն է, օրինակ ասֆալչիկ Սուրոյի դեմքով, որ որևէ մեկի համար գաղտնիք չի, որ այս երկրում տենդերների, ասֆալտների ցանկացած տեսակի գործունեություն իրականացնելու համար պետք է գնաս Սուրոյի թույլտվությունը հարցնես։ Իսկ ինչ վերաբերվում է խոշոր չափերի մասին, հա, փառք Աստծո, դա իմ և ԿՊ-ի դիսկուրսից դուրս է եկել։ Միջազգային կառույցները, Transparency International-ի, Freedom House-ի եւ իմ նշած պետ դեպի արդեն զեկույցներով ամրագրված, նշվում է, որ այս մարդիկ կոնկրետ մսխում են պետական բյուջեն եւ շատ կարեւոր շեշտադրում կա։ Դրանք անհատական կաշառակերության դեպքեր չեն։ Խոսքը համակարգային կոռուպցիայի մասին է, այսինքն հիերարխիկ բուրգ, որ գնում է վերևից դեպի ներքև, վերևի որոշում կայացնողից ոչ մինչև ներքևի այո կաշառակեր, եւ դա հիմա Նիկոլի
հայկականությունը։ Չափերի մասին մի բան էլ ասեմ, չէ, ամեն ինչ ավելի է վատացել, որտեղ չկա երկու հայկական պետականություն, այո, կարծում եմ, որտեղ Հայաստանի տարածքային ամբողջականությունը Նիկոլի կողմից, Նիկոլի համար ձայն հավաքող Հովիկ Աբրահամյանի ընտանիքը, երբ որ հարստանում էր, այդ ժամանակ երկու հայկական պետականություն կար, երկու հայկական պետականություն էր պահվում։ Հիմա, երբ որ հարստանում են էլի այդ նույն մարդիկ եւ Նիկոլի կողքից մի քանի ավել մարդիկ, չկա երկու հայկական պետականություն, կա Հայաստան, որի տարածքային ամբողջականությունը վտանգված է, ջերմուկը դարձել է առաջնագիծ, չգիտես ինչ է կատարվելու Տավուշում, Վարդենիսում մարդիկ շորերով են քնում, եկեք բայց դրա մասին էլ խոսենք, ամենևին չխուսափելով Թալանից, որտեղ ես ժամերով կարող եմ դրա մասին խոսել։ Շատ խոսեցինք Հովիկ Աբրահամյանի մասին, ՀԿ իշխանության օրոք կարկառու ներկայացուցիչն եղել, ոչ ամենևին 5-րդ, 6-րդ մարդը։ Չէ, գիտեք, ասեմ նաև ինչու էր Հովիկ Աբրահամյանի մասին խոսքը, դուք ասացիք, որ 3 խորհրդանում մեջբերում այցիկ, որ իրենից է խոսվել, ես էլ իր վրա հիմնվելով շարունակեցի տեղեկատվություն տրամադրել ձեզ եւ հասարակությանը։ Նորից եմ կրկնում, չեմ խորշի որևէ մեկի մասին խոսել, ավելին այն հիմնադրամներում կատարվելիք մուծվող գումարները, որոնք ինչ-որ անհասկանալի էլի այն նույն օլիգարխներն են, որոնք մի գիշերվա մեջ դարձան խոշոր սեփականատեր, կառավարության կողմից մի հատ տեսեք, թե այդ չզեկուցվող այն ժողովրդավար կառավարությունը, որը 40 հարց է բերում կառավարության նիստին եւ կառավարության նիստը տևում է 1.5 րոպե, որովհետեւ 40-ն էլ չզեկուցվող են, որից 39-ն էլ գախտնիկ, հա, այն մի հատը, որը գախտնիկ չի, որը չի զեկուցվել հանրության հասարակության համար, այնց լայն շերտերին իրազեկելու համար, բայց մենք կարող ենք մտնել եւ կարդալ, ինչ որ մի քրեա օլիգարխի ընտանիքին պատկանող հերթական բիզնես արտոնությունն է, որը պետք է մի քանի միլիոն, եթե ոչ չասեմ միլիարդ դրամի հարկային պարտավորություններից ազատի։ Փո պիտի սրա մասին խոսենք։ Նիկոլը գալիս էր, ասում էր 2018-ի ապրիլին, ասում էր, հրը դուք նայեք սրանք ինչ են ուզում անեն կառավարության նիստին, որ օրենքով սահմանված կարգով կառավարության նիստերը փակ են դարձնում արդեն։ Հիմա ինքը տենց ժողովրդավար, տենց ազգային ժողովի դարպասների պես բացեց նիստերը, հետո նույն ձևի հետ փակեց արդեն, տենց մի քանի ճաղավանդակ ավելացնելով։ Բայց դի չզեկուցեիք այդ հարցերը, ավելին, հիմա քո խմած կոնյակից մինչև բանակցած փաստաթուղթ սարքել ես պետական գախտնիկ, այսինքն քո հետ կապված որևէ տեղեկություն դու սարքել ես պետական գախտնիկ։ Հայաստանի ոչ մի իշխանության ժամանակ նման բան չի եղել, տեղեկատվությունը եղել է բաց, ու այդ տեղեկատվությունը, այո, մենք մինչև ամենա անհարկի օգտագործված կոնյակի բաժակը տեղյակ են եղել որպես հասարակություն։ Հիմա մենք այդ շանսն էլ չունենք, ինչ խմեցին, ինչ լափեցին, որտեղ ինչ դրեցին ու թաքցրեցին, մի հատ էլ իրանց տների մասին ենք իմացել, մի հատ էլ իո, այս դուք ո՞վ եք, որ մեր տների մասին խոսեք, դուք ո՞վ եք, որ մեր ախրանայի քանակից խոսեք, դուք ո՞վ եք, որ մեր փոխած մեքենաների մասին խոսեք։ Սա է վերաբերմունքը Հայաստանի քաղաքացիներին։ 5-րդ չարաշցյան մասին խոսեց Փաշինյանը իր վերջին մամուլի ասուլիսի ընթացքում, դրանից հետո ակտիվացան քննի չանձնաժողովի աշխատանքներն, ն ակտիվ ընդդիմությունը չի մասնակցում այդ աշխատանքներին, չեք կարծում, որ իրականում ավելի ճիշտ էր ներկա լինել, մանավանդ որ 5-րդ չարաշցյան սալակները ակնհայտորեն ուղղվում են ընդդիմության կողմը, դեպի ակնարկում են, որ կան նաև տեղեկություններ, այսպես ընդդիմության սիրելի գեներալների եւ այլնի մասին, թե ինչ է տեղ ունեցել պատերազմի օրերին, արդյոք ավելի ճիշտ չէ լինի գնալ այնտեղ աշխատել, ու այսպես թե այնպես շատ տեղեկություններ, ինչպես քառորիա պատերազմի վերաբերյալ մենք չիմացանք ու չհրապարակվեց այդ հանձնաժողովի աշխատանքի արդյունքները, գոնե այս առումով ընդդիմության մասնակցությունը, չգիտեմ, գուցե լույս սփրել են ամեն ինչի վրա, ինչ տեղի ունենում այնտեղ։ Դուք խոսցիք ընդդիմության սիրելի գեներալների մասին, պարզվեց, որ Հայաստանում գեներալները լինում են միայն Նիկոլական, մեծ ցավով եմ սա նշում, խոսքը գործող գեներալների եւ գլխավոր շտաբի մասին էր հավաքական առումով, որովհետեւ պիտի լինեիր Նիկոլի, այո, հենց այդ բառը, Նիկոլի ծառան եւ ոչ թե հայրենիքի, որպիսի իմանալով թե ինչ է անում Նիկոլը պատերազմի ընթացքում, այն տեղեկությունները, որ զենք չի մատակարել եւ չի թողել, որպեսի Արցախ մուտք գործի, որ կանոնավոր զորահավաք չհրավիրեց, որ մարդիկ, ովքեր որ գնում էին զինկոմիսարիատներ եւ խնդրում էին, որպես իրենց ուղարկեն Արցախ, իրենց մերժում էին եւ այդպես էլ չեն ուղարկել Արցախ, այսինքն ես եւ շատ, դուք պատկերացրեք ինչքան գիտեն իրենք, որպես ես պայմաններում դու 44 օր թողնես, որպեսի Նիկոլը իր դավաճանական խմբի հետ քո երկիր ուղակի փրթիկ փրթիկ անի։
Իսկ այն գեներալները, որոնք հիմա որևէ կերպ չեն առարկում Նիկոլի գործողությունների դեմ, և դրանցից որոշներն էլ անգամ այդ բանավոր պայմանավորվածությունների տակ ստորագրել էին, մասնավորապես որի արդյունքում Գորիս Կապան ճանապարհն այլևս ադրբեջանցիներին նա պարզվեց, այն խոսույթին չեն առարկել, երբ որ Նիկոլա ասել է ու շարունակում է ասել, որ Հայաստանում անկլավներ կան ադրբեջանական, այսինքն նման խոսույթի հետ հաշտ աշխատող գեներալը ոչ միայն չի կարող հավակնել լինել այսօրվա ընդդիմությանը, որտեղ ինչքան էր այդ ընդդիմությունը հարցեր ունենալ իրենց տալու։ Լիքը հարցեր, ոչ այս հարցը։ Իհարկե, բայց չէ, եթե դուք մտածում եք, որ Անդրանիկ Քոչյանի քննիչ հանձնաժողովն է այդ հարթակը, ամենևին ոչ, որտեղ Անդրանիկ Քոչյանը ունի հանձնարարական։ Իրենք ուրեմն ապրիլյան քարորիայի եզրակացությունը չհրապարակեցին, հիմք ընդունելով իբր թե պետական գաղտնիք։ Իրենք շատ լավ գիտեին, որ դա չեն հրապարակելու, այն պահից սկսած, երբ որ չկարողացան հիմնավորել, որ դա պարտված պատերազմ էր։ Ապացույցները, որ դա հաղթած պատերազմ էր, ռազմաճակատում, նաև դիվանագիտական ճակատում, իրենց ուղղակի ստիպեց սարքել դա պետական գաղտնիք։ Ես իմ կասկածները խորացրել եմ դրա հետ կապված շատ ավելի շատ, որոնք որպես ընդդիմադիր գործիչ, որոնք որպես հասարակության մի մասնիկ եւ ՀՀ քաղաքացի ուղղակի չեմ կարող այս պահին իմանալ, բայց դրանք կիմանան փառք Աստծո Հայաստանի Հանրապետությունում իշխանապահությունն այդքան էլ հեռու չէ, ինչքան Նիկոլն է։ Այնքան մոտ չէ, ինչքան ես եմ ուզում, դա վստահաբար, այնքան շուտ չի լինի դրանց պատասխանատվությունը, ինչքան որ ես եմ սպասում, բայց այնքան ուշել չի եւ այնքան հեռու չի, որքան որ Նիկոլն է մտածում, դա վստահաբար։ Այդ ժամանակ նոր կիմանանք սրա մասին, իսկ ինչ վերաբերվում է գալ իշխանության եւ միանգամից սկսել ապրիլյան քարորիայի հանձնաժողովից, ինձ մոտ կոնկրետ կասկածներ կան, առայն որ այդ մարդիկ, քանի որ փողոցից են եկել եւ տարբեր գործակալական ցանցերից, հա, օմեգան էլ վկա, իրենք ակնհայտ է, որ չեն կարող իմանալ բանակը ներսից, եւ որպիսի այն կիրթ եւ կառուցողական ալիևին կարողանային տեղեկություններ հասցնել Հայաստանի բանակը ներսից ինչպիսին է, իրենք կազմեցին ապրիլյան քննիչ հանձնաժողով, այո, ես այդպեսի ծանր հասկացներ ունեմ։ Ուրեմն կազմեցին ապրիլյան քննիչ հանձնաժողով, եւ այդ քննիչ հանձնաժողովում կարողացան տեսնել մեր բանակը ներսից, որպիսի ուղիղ 2 տարի անց ամեն ինչ նախապատրաստեն արդեն 44 օրյայի համար։ Իսկ Հայաստանի գեներալներին, Հայաստանի Նիկոլին ծառայող գեներալներին, այո, հարցերը շատ են լինելու։ Առաջին հերթին այն, թե ինչպես կարելի է պատերազմը պարտված եւ մի անգամ ինչ որ տենց օբյեկտիվ բան էիք ասել, որ այո, այս մարդը պետք է հեռանա, որ տեսնենք մեկը գա, տեսնենք ինչ ենք անում այս գենշտաբում նստած, ժամեր անց դրան պատվի առնեք։ Ես ուզում եմ ընդհանուր ասեմ, որ ինձ համար Նիկոլին ծառայող որևէ մեկը խղճահարությունից, զզվանքից, իսկ հետո էլ պատասխանատվություն սպասելուց զատ ոչինչի արժանի չէ։ Իսկ Նիկոլին պատվի առնող գեներալը, եկեք այդ բնորոշումները արդեն չտամ, որովհետև եթե ես, դուք եւ Հայաստանի մնացած քաղաքացիները այն կադրերը տեսնելով, թե ինչպես են ստիպում արցախցիներին ուղղակի մի մեքենայում 2 ժամվա մեջ ինչ կարող են հավաքել իրենց տներից եւ գաղթեն, եթե սա իրենց համար ոչ մի անգամ ոչ թե ռացիոնալ, այլ էմոցիոնալ ֆոնի տեսանկյունից ոչինչ չի ասել Նիկոլի դեմ պայքար սկսելու, որպես քաղաքացի Նիկոլի դեմ պայքար սկսելու բանակի ներսում, այդ կլուբնիկ շոուներին չմասնակցելու, որ կլուբնիկ են ուտում մեր զինվորները, կլուբնիկ ուտելով տենց տարակ բայրակթարի տակ այրեցիք այդ մարդկանց, որ հիմա բանը Սուրիկի հետ պետքա ֆորման փոխվի, այսինքն այս երկրում ամեն ինչ նորմալ է, բանակի ֆորման է պրոբլեմը եղել ձեր, սրանց մասնակցողներին, այս ամեն ինչին մասնակցողներին, ինձնից կամ Հայաստանի քաղաքացուց իրենց հանդեպ վստահություն ու պատիվ պահանջել, չէ, լավ է, թող մնան այս Նիկոլին պատվի առնեն, մինչև այս երկրի պետականությունը Աստված առաջ կվերագործարկվի։ Վերջին հարցը, Երևանի քաղաքապետի ընտրություններին ինչ է կանելու։ Կուսակցությունը չի քննարկել, նման որոշում չկա։ Այնուամենայնիվ կարծում եք մասնակցություն լինելու է։ Ես իմ կարծիքը կարող եմ ասել, խնդրեմ դա որևէ կերպ քաղաքական ուժին չվերագրել, որտեղ քննարկումների եւ մեզ մոտ ընդունված կոնսենսուսային ձևաչափի եւ կոլեգիալ որոշումների կայացման որևէ գործընթաց չի անցել։ Ես որպես Հայաստանի քաղաքացի կարծում եմ, որ Նիկոլի իշխանության պարագայում որևէ ընտրություն չի կարող դիտարկվել միմիայն որպես զուտ ընտրություն կամ տեղական ինքնակառավարման մարմինը, հիմա ասենք լավ, եկեք թիմ ընտրություններ կազմակերպենք, լիֆտի հարց լուծենք կամ չգիտեմ այդ Ավինյան Տիկոյպես գնանք երկու հատ լենդ մենք էլ գտնենք եւ կտրենք, ոչ, եթե ընտրություն, ապա այդ ընտրությունները միայն մի տրամաբանության մեջ, հետագա իշխանապահության կոնկրետ հայտով եւ ոչ թե
այս կամ այն դիմում իշխանություն վերցնելու տրամաբանության մեջ։ Ես խորապես համոզված եմ, որ Նիկոլի հետ աշխատել հնարավոր չէ, ոչ դիմում, ոչ ազգային ժողովում, ոչ դատական իշխանությունում, ինչքան ուզում եք ինձ ասեք, որ դրանք հակասում են իրար և փոխկապակցված են, դրանք հիմա մի գծի մեջ են, դատականն էլ, դիմն էլ, եթե դու գնում ես աշխատելու Նիկոլի հետ, եթե դու Նիկոլի կառավարության նիստին ներկա ես, եթե դու Նիկոլի կառավարության ընդունած որևէ որոշմանը ենթակա ես, ուրեմն դու ունես շատ մեծ խնդիրներ, նվազագույնը հասկանալու, որ այս պահին կատարում ես հրաման, որը Հայաստանի Հանրապետության դեմ է։ Այս տրամաբանության խորհրդարանական ընտրություններն էլ պիտի բոյկոտած լինեիք։ Ես դա հարցին պատասխանեցի, որ 2021 թվականի ընտրություններին մասնակցելուց և դաշինք կազմելուց հանրապետական կուսակցություն շատ պարզ ասաց, որ քանի որ ողջ ընդդիմադիր դաշտը որոշել է արդեն մասնակցելու, ես դա մի դրվագել կպատմեմ շատ ավելի անկեղծ։ Ուրեմն որոշել է մասնակցելու, մեր կողմից չմասնակցությունը մեր ընդդիմադիր գործընկերների մոտ կարող է դիտվել նաև որպես կռվից և պայքարից խուսափելու ինչ-որ առիթ, և դրա համար, քանի որ բոլորը մասնակցել էին, մենք ամենավերջինն ենք եղել, որ հայտարել ենք այդ ընտրություններին մասնակցելու մասին։ Ես ձեզ ավելին ասեմ, ես ընդդիմության տարբեր քաղաքական ուժերի այդ ընտրություն Նիկոլի կողմից կազմակերպված ընտրության մասնակցության մասին իմացել եմ հերթական հանրահավաքներից մեկի ժամանակ, երբ հանրահավաքների ընթացքում ուղղակի բացեցի հեռախոսը, սկսեցի թերթել ու հասկացա, որ կան արդեն շատ ուժեր, ովքեր համաձայնվել են Նիկոլի հետ գնացել են պայմանավորվածությունների, հետևաբար այն իրականությունը, որը կա, ես չեմ ասում, որ ամենալավն է, բայց ես կարծում եմ ելքել փնտրելու լավ գույն տարբերակ, ուղղակի իրականությունը չկեղծելն է ու չասել, որ բոլորը կոնֆլիկտ կա հանրապետական ընդդիմության միջև։ Ոչ, մենք երկու ընդդիմադիր խմբակցություններով շատ հարմոնիկ կերպով աշխատում ենք, մենք միմյանց կողքին ենք հասկանալով, որ դիմացը ոչ թե քաղաքական մեծամասնությունն է, այլ ուղղակի թշնամիների մի ոհմակ, որևէ խնդիր չունենք, և օրեզդրական նախաձեռնություն, և արդեն բազմաթիվ հայտարարություններ, որոնք Հայաստանի և Արցախի շահերից էին բխում և մերժվել են այս Նիկոլականների կողմից, դրանք արվել են միասին, ես անգամ հիմնական քվեարկությունները, որպես օրինակ կարող եմ բերել, խոսույթը կարող եմ բերել, մեր նպատակները կարող եմ բերել, որոնք նույնական են, և հիմա ամենևին դրա ժամանակը չէ փոխելու այդ նույնականացումը, բայց իմ ասած այն բանի մասին էր, ես ասում եմ, որ յուրաքանչյուր ժամանակահատվածում խոսել նրա մասին, որ մեղավոր են բոլորը, և Նիկոլնա չէ շատ սիրում դա կրկնել, բոլորս մեղավոր ենք նույն չէ, տենց բան չկա, ամեն մեկը մեղավոր է իր չափաբաժնով, ամեն մեկը մեղավորության և պատասխանատվության առաջ պիտի կանգնի իր չափաբաժնով։ Եվ լուծում է այս իրավիճակի հենց դա է, հասկանալու թե որտեղ ինչ եղավ և ոչ թե բոլորին խառնելու և փորձելու եւս մեկ անգամ Նիկոլի ուզածով բաժանել, տենց բան չի լինելու։ Շնորհակալություն, ես եմ հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը, Կալայի եթերում կարևորի մասինն է, տաղավարում այսօր մեր հյուրն էր պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյանը, շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։